А тут, видите, они стали русскими солдатами. Рус խաղաղապահներ նուրջ գործադրելով հատուկ տեխնիկայի օգնությամբ այսօր առավոտյան բացեցին իրենց ռազմաբազայի մուտքը։ Ազատությանը փոխանցեց Լաչինի Միջանցքի ապաշրջափակման շարժման անդամ Արթուր Օսիպյանը։ Մենք արգելափակել ենք իրենց մուտքը եւ ուտերի ունեցել են ինչ որ տեղի ունեցել մեր դժվարությամբ, բայց քանի որ մեր ավտոն թեթևեր, իհարկե քեն ստանալ տեխնիկայով եւ շատ ավելի շատ էին վերջը։ Տոն բան հանրել տեղի։ Մի խումբ արցախցիներ գիշերվանից արգելափակել էին Ստեփանակերտինքից Իվանյան գյուղում գտնվող խաղաղապահների տեղակայման վայրի ելումուտը, դարձյալ պահանջելով ապահովել իրենց անվտանգությունը դեպի արգելափակված հակարիի կամուրջ նախապատրաստվող ավտոերթի ժամանակ։ Ռուս խաղաղապահների հրամանատարությունը, սակայն, դեռ 10 օր առաջ նախաձեռնության անդամներին գրավոր պատասխանել էր, որ մերժում են ավտոերթը ուղեկցելու դիմումը, ընդ որում զորակազմի հրամանատարի տեղակալը մեջբերել էր նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունը, թե այն չի նախատեսում ավտոերթի ուղեկցումը, ինչպես նաև տարբեր ակցիաների և հանրահավաքների անվտանգության ապահովումը։ Քանի որ չեն կարող այդ միջանցքը ինքնուրույն ապաշրջափակեն, ապա մենք դիմել ենք, որ ապահով են մեր խաղը երթե դեպի հակարի կամուրջ, և մենք հարցը դնենք մեր պահանջները միջանցքի ապաշրջափակման վերաբերյալ, և ռուսներին ասել ենք, եթե չեք կարող, բերեք համատեղ ուժերով դա անենք։ Արցախցի ակտիվիստները ևս եռակողմ հայտարարություն են մեջբերում, հիշեցնելով, որ դեկտեմբերից Ադրբեջանի կողմից արգելափակված Լաչինի միջանցքը համաձայն այդ փաստաթղթի խաղաղապահ զորակազմի վերահսկողության ներքո պետք է լինի, և եզրահանգում, խաղաղապահները չեն կատարում իրենց պարտականությունները։ Քաշքշուքից այս լարված իրավիճակից հետո ակցիայի մասնակիցները վերադարձան Ստեփանակերտ քննարկելու իրենց հետագա անելիքները։ Լաչինի միջանցքի ապաշրջափակման շարժման անդամները, որոնք ցանկանում են ավտոերթ կազմակերպել դեպի Հակարիի կամուրջ, ասում են, այդ քայլով փորձելու են ցույց տալ աշխարհին, որ Ալիևը ստում է, թե ճանապարհը բաց է։ Նրանք ընդունում են վտանգավոր է լինելու, բայց ասում են, այլ ընտրանք չունեն։ Մենք շարունակել ենք մեր պայքարը, քանի որ պետք է մտածենք կոնկրետացնենք երկայներին կանոն։ Ամենայն դեպս այլ տարբերակ չկա, չպայքարելու տարբերակ չկա, չպայքարելը դա նշանակում է սովամա, այս գործը դրան ա դանում։